Հետաքրքիր բան է տեղի ունեցել։ Այդ կարճ վիդեոն, որտեղ մենք Սյամոյին արձագանքում ենք, որտեղ ինքը մեզ fake էր անվանել, ինքը իր fake փալով մեզ fake է անվանել Ռիփսիմե Ջեբեջյանի հետ զրույցում, եւ մենք արձագանքել էինք այդ իր խոսքին նորմատիվ լեքսիկայի շրջանակներում իհարկե, որովհետեւ այլ ընտրանք էլ չունենք ասոբը, եւ այդ կտորը առանձին նաեւ մեր խմբագրականից տեղադրել էին էջում։ Եւ նախ շատ մեծ լայքերի քանակ կար այդ վիդեոյին եւ դիտումները անցել էին բուն թողարկման դիտումների քանակը եւ նաեւ շատ քանակի լայքված էր, բայց ֆենոմենալ կերպով շատ տենց ակնհայտ մենք որ մեջն ենք, զգում ենք տենց բաներ, էլի, ուղղորդված ինչ որ նույնաբովանդակ հայհոյախառն, դե իրանք կարան չէ հայհոյեն, իրենց ոչ մի բան չի լինում, մենակ մենք ենք գնում նստում հայհոյանքի համար, թեպետ մենք մեր վրա չի ազդում այդ fake-երի հայհոյանքները, բայց տենց ուղղորդված տասնյակ, չգիտեմ։ Չէ, ու գիտես ինչն էր այդտեղ կարևոր, ուղղորդվածությունը որտեղ էր երևում։ Ամեն երկրորդը գնում էր հələ մի հատ կոմենտները կարդացեք, կջոգեք ում մասին ինչ են ասում։